Բարի երեկո, եթերում Զինուժն է բանակային անցնող շաբաթվա կարևոր ու հետաքրքիր իրադարձությունների ամփոփիչ անդրադարձով։ Այսօր մեր օբյեկտիվում են հայտնվել հատկապես միջազգային բանակային խաղերը, որոնց արդեն մի քանի տարի անընդմեջ մասնակցում են նաև հայ զինծառայողները։ Ընդ որում միջազգային այս հայտնի, սիրված ու սպասված մրցաշարում Հայաստանը հանդես է գալիս ոչ միայն որպես մասնակցող, այլև հյուրընկալող երկիր։ Ավելի մանրամասն կանդրադառնանք առաջիկայում, սակայն մինչև այդ այս և մի շարք այլ կարևոր թեմաների մասին նախ համառոտ և մեկ տեսաշարով։ Հայրենիքի նվիրյալները Վարչապետ Փաշինյանը պարգևատրել է Տավուշյան վերջին մարտերի ընթացքում բացառիկ խիզախությամբ ու սխրանքով աչքի ընկած մարտիկներին։ Առաջ դեպի հաղթանակ Զինուժի հատուկ ռեպորտաժը Մոսկվայից Ալաբինո զորավարժարանում մեկնարկել են միջազգային բանակային խաղերը։ Խաղաղության մարտիկ Հայաստան միջազգային մրցույթի մի շարք մրցաձևեր հերթական անգամ անցկացվում են մեր երկրում՝ ռազմական, ֆիզիկական պատրաստության, ինտելեկտուալ ու մշակութային ելևէջներով։ Պատիվ ունեմ հերոստայեջի հերոսը զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Անդրանիկ Փիլոյանն է։ Եվ խրամատային ճշմարտության ու սահմանների անառիկության ամփոփող բանաձևը առավելագույն զգոնությամբ, կարգապահությամբ, մարտական բարձր ոգով հայ դիրքապահները շարունակում են մարտական հերթափոխը։ Ռեպորտաժ սահմանի հյուսիսարևելյան ուղությունից։ Մեր բանակի մարտունակության մասին խոսել ենք բազմիցս ու բազմաթիվ առիթներով՝ հպարտացել, ոգևորվել և մշտապես ըստ արժանվույն գնահատել հերոս տղաների սխրանքը, քաջությունն ու անմնացորդ նվիրումը հայրենիքին։ Հայ մարտիկները պատրաստ են ցանկացած պահի կատարելու ցանկացած մարտական խնդիր։ Սա անվիճելի փաստ է, որի մասին հատկապես շեշտվում ու ընդգծվում է, երբ սահմանին իրավիճակը լարվում է և հակառակորդն իր կարճ խելքով փորձում է երկար պլաններ կազմել։ Բայց իհարկե Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության այսպես կոչված հերատեսությունը ընդհատվում է այնտեղ, որտեղ սկսվում են մեր զինծառայողների պատժիչ հակահարվածները, գրագետ ու օպերատիվ գործողությունները։ Տավուշյան վերջին սահմանային դեպքերը ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ ուժի դիրքերից հայկական բանակի հետ խոսելը միանշանակ դատապարտված է ձախողման։ Բազմաթիվ հերոս տղաների սխրանքի շնորհիվ այսօր մեր սահմանները շարունակում են մնալ անառիկ ու անխոցելի, և մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է ճանաչել այդ հերոսներին, հպարտանալ յուրաքանչյուրի մարտական ոգով ու խիզախությամբ։ Այդ համատեքստում պետք է դիտարկել սարդարապատ հուշահամալիրում կայացած միջոցառումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտական փառքի խորհրդանիշ պարգևներ է հանձնել մի շարք զինծառայողների։ Օրը բացառիկ է պատմական ու հիշարժան, հերոսական սխրանքով ու քաջությամբ հայոց ռազմական տարեգրության հերթական փայլուն էջը գրած Տավուշյան վերջին հաղթական մարտերի ակտիվ մասնակիցները ստանալու են պետական բարձր պարգևներ։ Կալարվածություն ներքուս թոքով։ Նրան արդեն բոլորն են ճանաչում, Հայաստանի նոր ազգային հերոսն է, հուզված, հպարտ ու նաև պարտավորված մարտական հզոր ոգով շարունակելու իր առաքելությունը։ Ես կիսատ գործերն եմ ներթողած, այն պետք է շարունակեմ, ինչքան որ ի վիճակի եմ, ու դրես ի վիճակի եմ։ Ազգային հերոսի կողքին մյուս հերոսներն են։ Իրադարձությունն իսկապես պատմական է։ Առաջին անգամ զինված ուժերի միանգամից 55 գործող զինծառայողներ պարգևատրվում են մարտական խաչ երկրորդ աստիճանի, 16-ը մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Եղել է խնդիր, կատարել ենք պատվով։ Առանց նկատառումների։ Եղել է պատիժը դիպուկ ու ճշկերիտ։ Եվ սրանից հետո եթե հար լինի, նաև ավելի կոպիտ է լինելու ու ավելի լայնամասշտաբ։ Նրանք գործեցին միասնաբար, միասին էլ կերտեցին հաղթանակը, կործանիչ հարվածներ հասցնելով հակառակորդին։ Այնինչ տեղի ունեցավ հուլիսին Տավուշում, վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ամփոփում մի քանի կարևոր կետերով ու փաստերով։ Հուլիսյան հաղթական մարտերը ապացուցեցին մեր քաղաքական հայտարարությունների վստահելիությունը, ապացուցեցին, որ տարածաշրջանի ռազմաքաղաքական իրավիճակի և ուժերի հարաբերակցության մեր գնահատականները սթափ են և ճշգրիտ։ Հուլիսյան հաղթական մարտերի ընթացքում մեր զինված ուժերի կողմից խոցվեցին բարձր տեխնոլոգիական զինատեսակներ, որոնք մինչ այդ համարվում էին անխոցելի։ Հուլիսյան հաղթական մարտերով մենք թևակոխել ենք պատմական մի նոր շրջափուլ, որտեղ Հայաստանի ռազմաքաղաքական տարածաշրջանային կշիռն ու նշանակությունը մեծացել է, բայց մեծացել են նաև մարտահրավերները և պատասխանատվությունը։
Պատմության նոր շրջափուլի ակունքներում կանգնած մերօրյա հերոսների բացառիկ արիությունը նաև փոշիացրեց Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության այն թեզը, թե Հայաստանի եւ Արցախի դեմ պատերազմ չսկսել է, արդեն իսկ Բաքվի կողմից արվող չափազանց մեծ զիջում է հայկական երկու պետություններին եւ միջազգային հանրությանը, թե իբր վերջին տարիներին Ադրբեջանի բանակը հասել է մարտունակության այնպիսի մակարդակի, որի վիճակի է շատ արագ ընդհուպ 24 ժամում լուծել Արցախի հարցը։ Հուլիսյան հաղթական մարտերը ջախջախեցին արդեն շուրջ 10 տարի Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից կառուցված խոսույթը, ապացուցելով, որ Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում և Ադրբեջանը պիտի անխուսափելիորեն որդեգրի կառուցողական մոտեցումներ։ Վարչապետը ևս մեկ կարևոր փաստ է արձանագրում. Շատերը գուցե չգիտեն, գուցե ուշադրություն չեն դարձրել, բայց հուլիսյան հաղթական մարտերի ընթացքում արձանագրվել է բացառիկ մի իրավիճակ, երբ մարտական գործողությունների ընթացքում սահմանապահ մարտական դիրքերում մենք ոչ մի զոհ չենք ունեցել, ունեցել ենք միայն մեկ թեթև վիրավոր, այն դեպքում, երբ այժմ արդեն հարահարճակ անվաղ դիրքը և հարակից բոլոր դիրքերը եղել են ամենածանր հրետակոծությունների, հատուկ պատրաստությամբ հատուկ ջոկատայինների զանգվածային հարձակումների թիրախում։ Հայ ժողովրդի հաղթական գոյապայքարը խորհրդանշող վայրում էր Սարդարապատ հուշահամալիրում Նիկոլ Փաշինյանը քաջարի մարտիկներին է հանձնում պետական բարձր պարգևները։ Նրանց շարքում ոչ միայն Տավուշյան մարտերում հայկական սահմանը պաշտպանած 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալն ու սպաներն են, այլև շարքայիններ ու պայմանագրայիններ, ինչը ևս մեկ անգամ փաստում է մեր զինվորների մարտունակության ու անմնացորդ նվիրումի մասին։ Ես, իմ ընկերները, իմ վերադասը, ես նրանց հետ միասին կատարել ենք խնդիր, այդ խնդիրը հաջողությամբ պսակվել նրա համար, որովհետև մենք եղել ենք միահամուռ։ Հպարտ ենք, որ ժողովուրդը մեր կողքին է ու պատրաստ ենք շարունակել մեր ծառայությունը նույն ոգով։ Եվ օրվա գլխավոր ու կուլմինացիոն պահը Հայաստանի նոր ազգային հերոսին, զինված ուժերի գործող զինծառայող կապիտան Ռուբեն Սանամյանին շնորվում է հայրենիքի շքանշանը։ Պատմական պահ է, առաջին անգամ Հայաստանի ազգային հերոս զինվորականը իր շքանշանը ստանում է անձամբ։ Այսօրվա մեր պարգևատրվածները և այսօրվա մեր ազգային հերոսը մեր լեգենդար հերոսների մարմնացումն են, նրանց ֆիզիկական ներկայությունը մեր այսօրվա կյանքում, մեր այսօրվա հոգեբանության ու մտածողության արտացոլումը, երբ մենք մեր երեխաներին, մեր երիտասարդությանը կարող ենք ապացուցել, ի ցույց դնել, որ հերոսները լինում են ոչ միայն գրքերում, այլև հենց այստեղ են, մեր կողքին։ Հայրենասիրական հզոր ակորդով էլ շարունակվում ու եզրափակվում է պատմական օրը, մեկ կարևոր եզրահանգմամբ։ Հերոսությունն այլևս ոչ թե գերմարտկային ճիգ է, այլ ամենօրյա աշխատանք, ապրելակերպ ու պատասխանատվություն, որն իրենց սխրանքի օրինակով վերստին ապացուցեցին Տավուշյան մարտերի մասնակիցները, գծելով հաղթանակի, հպարտության ու ոգեշնչման նոր հորիզոններ համայն հայության համար։ Հովհաննես Պարաշյան, Ֆելիկս Շախտուրյան, Զինուժ։
Ինչպես թողարկման սկզբում նշեցինք, այս շաբաթ մեջչուկով ու հանդիսավորությամբ մեկնարկեցին միջազգային բանակային խաղերը։ Սա մասշտաբային եւ բազմազգ միջոցառում է, որի տարբեր մրցաձևերում ներգրաված են նաեւ հայ զինծառայողները։ Այս մրցահարթակում, ինչպես միշտ, ուժերն են չափում լավագույնները եւ միայն ամենապատրաստվածներին է հաջողվում նվաճել հաղթողի տիտղոսը։ Պատահական չէ, որ դիտարժան այս միջոցառումը բանակային օլիմպիական խաղեր անվանումն է ստացել, ինչը կրկնակի է ընդգծում մրցաշարի կարևորությունն ու հետաքրքրությունը։ Ավանդույթ դարձած մրցախաղերին զուգահեռ Մոսկվայում մեկնարկել է նաև բանակ 2020 միջազգային ռազմատեխնիկական համաժողովը, որի շրջանակում պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության իր պաշտոնակցի, բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Մոսկվայում է նաև իմ գործընկեր Դավիթ Դավթյանը։ Դիտենք նրա հատուկ ռեպորտաժը միջազգային բանակային խաղերի եւ ռազմատեխնիկական ֆորումի մեկնարկի այդ շրջանակում տեղի ունեցած մի շարք միջոցառումների եւ մրցույթի նախնական արդյունքների մասին։ Եվ այսպես համավարակի պայմաններում անվտանգության կանոնների պահպանման բանակային ամենահայտնի խաղերն են մեկնարկում։ Այս տարի արդեն 6-րդը։ Առաջին ու անմիջական ողջույնը հայ մասնակիցները ստանում են հարազատ գերատեսչության ղեկավարից, նախարար Տոնոյանն է գոտեպնդում հաղթանակներ մաղթում։ Մասնակիցների համար խաղերը մեկնարկում են պաշտոնական գերատեսչության ղեկավարը, շտապում է պաշտոնական հանդիպումների, առաջինը ռուս պաշտոնակցի հետ։ Դավիթ Տոնոյանը եւ Սերգեյ Շոյգուն հանդիպման ընթացքում քննարկում են տարածաշրջանային անվտանգային իրավիճակին եւ երկկողմ ռազմական համագործակցությանը վերաբերող հարցեր։ Նախարար Տոնոյանն իր գործընկերոջը տեղեկացնում է հուլիսյան մարտական գործողություններից հետո տարածաշրջանում ստեղծված ռազմաքաղաքական իրադրության, ինչպես նաեւ հայ-ադրբեջանական պետական սահմանին եւ Արցախա-ադրբեջանական ուժերի շփման գծում տիրող օպերատիվ իրավիճակի մասին։ Հուլիսյան սրացումից հետո սա եղել է առաջին իմ հանդիպումը։ Իմ գործընկերոջ հետ շատ մանրակրկիտ քննարկվեց իրավիճակը, ձեռք բերվեցին որոշակի պայմանավորվածություններ։ Բանակային խաղերին զուգահեռ մեծ մոսկովյան պատրիոտ կենտրոնում ընթանում է նաև բանակ 2020 միջազգային ռազմատեխնիկական համաժողովը բացվում ցուցադրությունը։ Հանդիպումների շարքում նախարարը նաև ռազմարդյունաբերողների հետ է պայմանավորվածություն ձեռք բերում գործի անցնում։ Սա բացառիկ փաստաթուղթ է, որով ռուսական հայտնի ընկերությունը կվերազինի հայկական Su-25 կործանիշները, դրանց հնարավորությունները հասցնելով մինչև ռուսական բանակի արդիականացված օրինակներին։ Կնքվեց ուրեմն մեր ռազմական ինքնատիրների մոդեռնիզացման, Su-25-ի մոդեռնիզացման պայմանագիր։ Այսի երկրորդ օրը նախարար Տոնոյանը շարունակում է հանդիպումները, այս անգամ ոչ թե կործանիչների, այլ նրանց կցվող սպառազինության օրակարգով։ Տակտիկական հրթիռային սպառազինություն ընկերության տաղավարում գերատեսչության ղեկավարը ծանոթանում է արտադրված նորագույն միջոցներին, հեռահար և ճշգրիտ հրթիռների նմուշներին։ Այնուհետև ընկերության ղեկավար կազմի հետ պաշտպանության նախարարը քննարկում է համագործակցության հարցերը։ Շրջայցի վերջին հանդիպումը ռուսական ռազմատեխնիկական համագործակցության Դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի եւ ռուսական պետական Ռոսոբորոմ էքսպորտ ընկերության տնօրեն Ալեքսանդր Միխայևի հետ։ Ղեկավարները քննարկում են հայ-ռուսական երկկողմ ռազմատեխնիկական համագործակցության ընթացքը եւ առաջիկա անելիքները։ Եվ այսպես բանակային միջազգային խաղերը մեկնարկում են նաև առանձին պաշտոնական արարողությամբ թիմերի ներկայությամբ ղեկավար կազմի ելույթներով։ Կարգապահության պահապաններ, ծա ռազմական ոստիկանության մրցույթի անվանումն է, մասնակցում են 3 պետություններ՝ Ռուսաստան, Իրան եւ Հայաստան։ Տրամադրությունը մարտական։ Պատրաստվել ենք երևի ինչպես բոլոր թիմերը համաճարակի պայմաններում։ Այն ինչ որ անցած տարի չենք արել, այս տարի սխալները ուղղել ենք։ Հիմա մրցումների ընթացքում կտեսնենք ինչն է ստացվում, ինչը չէ։ Ու սկսենք աշխատել արդեն մնացած թերությունները վերացնելու համար։ Ողջույններից եւ մաղթանքներից անմիջապես հետո վիճակահանությունն է, որ թիմը, որ համարին ներքո կմասնակցի խաղերին։ Եվ այսպես առաջին փուլը հրաձգարանում է յուրաքանչյուր դիպուկ կրակն, այստեղ կարևոր է եւ առաջեր հաղթանակին ընթարաջում։ Դրամատուրգությունը շատ լավ է, ոչումներից առաջ շատ լավ պարապել ենք։ Տղաների հիմնական մասը բոլոր թիրախները խոցել են, շատ լավ արդյունք են ցուցաբերել։ Մենք էլ սպասում ենք մեր հերթին, որ մեր դիմաց դրած խնդիրը կատարեն։
Բելարուսում մրցույթը սկսել են խորհրդանշական միջոցառումներով, մասնակից թիմերը այցելել են Բրեստի ամրոց հուշահամալիր և ծաղիկներ են խոնարել պաշտպանության համար զոհված խորհրդային զինվորի հիշատակին։ Ավելի ուշ դիպուկահարի բնակից մրցույթի առաջին փուլն է գրակային առաջին վարժությունը։ Հացաբուրկեղենի պատրաստման ամբողջ ընթացքում փայլել է հայկական թիմի կին զինծառայողը, ընդ որում մինչև այդ կրակային փուլում է լավագույնն է ճանաչվել։ Սա արդեն դաշտային խոհանոցի երրորդ փուլն է։ Հայ խոհարարները բարձր միավորներով առաջ են շարժվում, գրավելով ոչ միայն մրցավարների, այլև այցելուների ուշադրությունը։ Պատրաստել են երկրորդ փուլով նախատեսված հաստատված ճաշացանկով ճաշատեսակներ և վստահ են, որ մեր խոհարարները դրսևորել են բարձր մակարդակ և հմտություններ։ Ճաշատեսակները գնահատում են արտաքին տեսքով համ, հոտ և ձևավորում։ Եվ մենք բոլոր ցուցանիշներում գրանցում ենք բարձր բալեր։ Մրցութային առաջին շաբաթն ավարտված է բոլոր ուղություններում, հայկական թիմերը վստահ քայլերով առաջ են շարժվում և եթե ամփոփելու լինենք մրցույթի նախնական արդյունքները, ապա դրանք բավականին գոհացուցիչ են։ Արդյունքների մասին դեռ վաղ է խոսելը, խաղերը դեռ շարունակվում են, սակայն կարող ենք արձանագրել, որ սա փորձի փոխանակման լավագույն հնարավորություններից է մասնակից թիմերի համար, իսկ մեր մրցույթների մասով կարող ենք ասել, որ հայկական թիմերի ելույթները բավականին գոհացուցիչ են։ Այժմ դադար է, հանգստյան օրերից հետո թիմերը կշարունակեն մրցել, հատկապես առաջիկա օրերը վճռորոշ են լինելու, բանակային միջազգային խաղերում լավագույնը ճանաչվելու և գլխավոր գավաթը հայրենիք բերելու համար։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուժ, Ռուսաստանի Դաշնություն, Ալաբինո։ Շարունակում ենք թեման։ Արդեն երրորդ անգամ միջազգային բանակային խաղերն իրենց ձևաչափով առանձնահատուկ են նաև Հայաստանի համար։ Բանն այն է, որ մեր երկիրը հանդես է գալիս ոչ միայն որպես մասնակից, այլ նաև հյուրընկալող կողմ։ Խոսքը խաղաղության մարտիկ մրցույթի մասին է, որի մեկնարկը նույնպես տրվեց այս շաբաթ Դիրիջանի Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Շաբաթը հագեցած էր բազմաթիվ ռազմական, ֆիզիկական պատրաստության, մշակութային ու ինտելեկտուալ մրցաձևերով, որոնք ոչ միայն միմյանց հետ մրցելու, այլև ընկերակ կապեր հաստատելու, մեկը մյուսի ազգային առանձնահատկություններին ծանոթանալու նպատակներ էին հետապնդում։ Այս տարի խաղաղության մարտիկ մրցույթին մասնակցում են Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի և Հունաստանի զինված ուժերի ներկայացուցիչները։ Խաղաղության մարտիկ Հայաստան հանդիսավորությամբ մեկնարկում են միջազգային բանակային խաղերի հայաստանյան մրցումները։ Մասնակից երկրների հավաքական թիմերին զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է ողջունում։ Կոնկուրս Voin Mirav Armeniyi վստահեմ, թիմերը մրցելիս ցուսադրեն արհեստավարության, մարտավարամասնագիտական պատրաստության բարձր աստիճան։ Խաղաղության մարտիկ մրցույթը կլինի մարտական եղբայրության և խիզախության իսկական տոն, կնպաստի միջազգային ռազմական համագործակցության համապատասխանմանը։ Всего вам доброго։ Բարեմաղթանքներին հայկական բանակի պատվո պահակայինների ցուցադրական ելույթն է հաջորդում։ Շարունակությունը երկու պարն է համերգային դաթարով։ Եվ զինվորական շարքով ըստ պատվիրակությունների դրոշները ծածանելով անցնում են Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի և Հունաստանի զինված ուժերի խաղաղության մարտիկները։ Միտինգն ավարտվում է ազդարարելով բուն մրցութային խաղերի մեկնարկը։ Առաջին փուլ մրցույթի մասնակիցները բացազատել են ազգային տաղավարներ, որտեղ ներկայացված են մշակութային տարբեր ցուցանմուշներ, տվյալ երկրի խոհանոցին բնորոշ կերակրատեսակներ։ Տեր և տիկին գրական գեղարվեստական մրցաձևով էլ սկսվում է մրցութային ծրագիրը, ազգային տարազներով, երաժշտական, պարային ու ասմուքի կատարումներով։ Մրցավարական կազմն ամփոփում է առաջին փուլի արդյունքները։ Հաղթողը հայկական զինված ուժերի թիմն է։ Մասնակցում եմ արդեն երրորդ անգամ, շատ մեծ ոգևորվածությամբ եմ մասնակցում, քանի որ ինձ վստահված զինված ուժերի պատիվը բարձր պահել այսպիսի միջազգային հարթակներում։
Հաջորդը ռազմամասնագիտական պրոֆեսիոնալ կոչվող մրցաձևի մարտական պատրաստության համալիր վարժությունների մրցափուլն է։ Հավաքական թիմերը պետք է հաղթահարեն մի քանի տասնյակ նորմացույցների համադրմամբ կահավորված բարդ արգելագոտին։ Մրցափուլը իսկապես բարդ է, սակայն գնահատելի է մրցավարական կազմի անաչառ վերաբերմունքը։ Այստեղ ոչ միայն մրցակցային, այլև ընկերական մթնոլորտ է։ Ինձ համար մեծ պատիվ է կրկին հյուրում կալվել ձեր երկրում, քանի որ Հայաստանն ու Հունաստանն ունեն եղբայրական հարաբերություններ։ Պետք է նորից շեշտեմ, որ մեր հայ բարեկամները չափազանց ընկերասեր ու հյուրասեր են։ Մրցախաղն ավարտվում է, այս փուլում թիմային հաշվարկով լավագույն ցուցանիշը Ռուսաստանինն է։ Настроены по-боевому. Տրամադրված ենք մարտական, բոլոր թիմերն էլ լավ մարզավիճակում են եւ կարեւորն այն է, որ մրցախաղերն ընթանում են առողջ մրցակցային մթնոլորտում։ Պրոֆեսիոնալ մրցաձևը շարունակվում է։ Այս անգամ ստուգվում են հավաքական թիմերի բուժօգնություն կազմակերպելու ունակությունները։ Մասնակիցները պետք է պայմանական վիրավորներին արագ տարհանեն մարտադաշտից, ցուցաբերելով առաջին բուժօգնություն։ Այս փուլում առաջատարը Բելարուսն է, ստանալով անհատական վարպետության համար ամենաբարձր գնահատականներն ու ամենաքիչ տուգանային միավորները։ Բոլորը բարձր տրամադրության են, մրցակիցներն էլ այս տարի էլ ավելի լավ էին պատրաստված, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Կանոնակարգով բոլոր գրված տողերը պահպանվում է, մի սխալ բացառված է։ Բացառապես քարտեզի եւ կողմնացույցի օգնությամբ հաղթահարել բարդ լեռնային տեղանքում կահավորված արգելագոտին հաջորդ մրցափուլի պահանջն է։ Վարժադաշտում պրոֆեսիոնալներն են համանուն մրցաձևի 4 երկրների զինված ուժերի մասնակիցները։ Գլխավորն այստեղ տեղանքում արագ կողմնորոշվելն ու արգելագոտու ստուգողական կետերում նշումներ անելն է։ Զինծառայողների գործողություններին մրցավարական հանձնաժողովն է հետևում, գնահատում յուրաքանչյուրի հմտությունները եւ ամփոփում արդյունքները։ Ամեն ինչ կազմակերպված է բարձր մակարդակով, որևէ խնդիր չկա։ Մրցութային հանձնաժողովը գործում է առավելագույնս օբյեկտիվ, անաչառ եւ մինչեւ այս պահը որևէ մրցակցի արդյունք բողոքարկելու առիթ նույնիսկ չի եղել։ Ամեն ինչ ուղղակի հիասքանչ է, եւ հայերի ընդունելությունը, եւ նախապատրաստական եւ կազմակերպչական աշխատանքները։ Անհատական ու ընդհանուր հաշվարկով տեղանքում կողմնորոշվելու վարժաձևի լավագույն ցուցանիշը Հայաստանինն է։ Աղջիկների մրցապայքարում ավագ լեյտենանտ Արմինե Գրիգորյանի գերազանց արդյունքը 31-22 պայքարը թեժ է եւ փորձում ենք պահպանել առաջատարի դիրքերը, քանի որ միջազգային մրցույթ է եւ 4 տարին անց մեջ ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, իմ համար մեծ պատիվ է եւ փորձում եմ հնարավորինս լավ ներկայանալ։ Մրցութային շաբաթն ամփոփվում է ռազմական պատմության գիտելիքների ստուգման էրուդիտ մրցախաղով, որի արդյունքները պարզ կլինեն ավելի ուշ։ Առաջիկա օրերին մասնակից երկրների հավաքական թիմերը կմրցեն նաև ռազմամարզական ատլետ և կրակային պատրաստության դիպուկահար մրցաձևերում։ Ընդհանուր հաշվարկով կորոշվի հաղթող երկիրը և կեզրափակվի խաղաղության մարտիկ 2020-ը։ Հովանես Պարաշյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։
Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք ուշագրավ դրվագների, համառոտ եւ մեկ տեսաշարով։ Օգոստոսի 26-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ընդունել է Հայաստանում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Սագանելիձեին և ռազմական կցորդ գնդապետ Գագա Խաչիձեին Հայաստանում վերջինիս առաքելության ավարտի կապակցությամբ։ Նախարարը շնորհակալություն է հայտնել գնդապետ Խաչիձեին երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների համագործակցության զարգացմանը նպաստելու համար և հաջողություն մաղթել հետագա գործունեության ընթացքում։ Քննարկվել են պաշտպանության և անվտանգության ոլորտում հայ-վրացական գործընկերությանը վերաբերող հարցեր։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի հրամանով հայկական զինվաճուժերում կորոնավիրուսային վարակվածության կանխարգելման և թեստավորման ուղղությամբ մեծածավալ աշխատանք իրականացրած Ռուսաստանի զինվաճուժերի մի խումբ զինծառայողներ պարգևատրվել են գերատեսչական մեդալներով։ Շնորհավորելով պարգևատրվածներին նախարար Տոնոյանը երախտագիտություն է հայտնել ռուսական կողմին աջակցության համար և նշել, որ նաև ռուսաստանցի զինծառայողների եռանդի, քրտնաջան աշխատանքի և մասնագիտական բարձր որակների շնորհիվ է հաջողվել պատվով հաղթահարել համավարակի ծանր պահը։ Դավիթ Տոնոյանը ռուս մասնագետներին մաղթել է անձնական և մասնագիտական հաջողություններ։ Պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության և միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավար Քլեր Մեյթրոյի հետ քննարկել է ադրբեջանական կողմում հայտնված հայկական բանակի սպա Գուրգեն Ալավերդյանի ճակատագրին առնչվող հարցեր։ Լևոն Այվազյանը Հայաստանի պաշտպանության նախարարության մտահոգությունն է հայտնել Ալավերդյանի վերաբերյալ ադրբեջանական լրատվամիջոցներում շրջանառվող տեսանյութերի և դրանց բովանդակության առնչությամբ, հաշվի առնելով տարիներ շարունակ ադրբեջանական իշխանությունների որդեգրած նմանատիպ գործելաոճը, պաշտպանության նախարարությունը դիմել է Կարմիր խաչի կառույցին առավել հետևողական լինելու ադրբեջանի իրավազորության ներքո հայտնված հայազգի անձանց իրավունքների պաշտպանության հարցում։ Քլեր Մեյթրոն հավաստիացրել է, որ կազմակերպության պատվիրակությունը իրականացնում է բոլոր անհրաժեշտ քայլերը Գուրգեն Ալավերդյանի կարգավիճակից բխող ընթացակարգերի ապահովման ուղղությամբ։ Այլ թեմաների մասին։ Երբ սահմանին կամ միջազգային հարթակում մեր զինծառայողները աչքի են ընկնում իրենց հմտություններով ու մարտավարամասնագիտական պատրաստությամբ, սա առաջին հերթին ռազմական գործի առանձնահատկություններին լավագույնը ստիրապետելու արդյունքն է։ Իսկ այս ամենի հիմքը դրվում է ռազմական կրթօջախներից, որտեղ ոտք դնելու պահից մեկնարկում է զինվորական կյանքի ուղին, որն էլ պաշտոնապես ամրագրվում է երթման արարողությամբ։ Հայոց բանակի ապագա սպաները երթվում են անձնվիրաբար ծառայել, հավատարիմ մնալ զինվորական կոչմանը և լինել ավակների արժանի հետնորդը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի նորակոչիկ կուրսանտների երթման արարողությանը ներկա է եղել Լաուրա Մամյանը։ Ես Արմեն Արթուրի Վանեցյանս ծառայության հաստելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում երթվում եմ։ Ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և հանուն նրա ճխնայել կյանքը։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության նորեկներին։ Հրապարապահորեն կատարել հրամանատարների հրամանները, կապսաները ռազմական գաղտնիքը։ Ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երթվում եմ։ Զինվորական կանոնակարգվածությամբ ու հպարտորեն հայրենիքը պաշտպանելու վճռական երթում է տալիս կուրսանտական նոր հերթափոխը։ Տոնական ու խորհրդանշական օրը զինվորական դառնալու ճանապարհի առաջին վճռորոշ քայլին կուրսանտներին զորամասի հրամանատարն է ողջունում։ Սիրելի կուրսանտներ, ես շնորհակալ եմ ձեզ, որ այսօր դուք կանգնացեք համալսարանի շարային հրապարակում և որպես ապագա զորահրամանատարներ, ռազմական գիտնականներ պատրաստ եք լինելու մեր հայրենիքի ծառայության սուրբ գործին։ Պարոն կապիտան Կուրսանտ Կոբալյան ներկայացել է զինվորական երթում ընդունելու համար։ Մեծագույն պատասխանատվություն ու պարտականություն իրենց ուսերին ստանձնող կուրսանտների անունից Արմեն Վանեցյանն է վստահեցնում, կսովորեն ու կծառայեն գիտակցված, անվերապահ ու հավատարիմ զինվորական երթմանը։ Մենք երթում տվեցինք, որ մի ամբողջ պետականություն հարատև լինի։ Մենք գիտակցաբար ենք արել այս ընտրությունը, որ մեր երկիրը ավելի լավը լինի, որ մեր սերունդները ավելի հզոր և խաղաղ երկրում ապրեն։ Կուրսանտ Վանեցյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան է եկել փոքր մհեր կրթահամալիրում ուսանելուց ու Մոնտե Մելքոյանի բարձունքը հաղթահարելուց հետո։ Հարազատ եղբորից հետո ինքն ընտանիքում երկրորդ զինվորականն է, ասում է, որ պատվով է կրել ու կուրսանտական կրծքանշանը։ Զգում եմ հպարտություն, քաջություն, ուսումս կատարելու եմ ավելի բարձր մակարդակով, սովորելու եմ այն ամենը, ինչ որ հարկավոր է ապագա սպային։ Զինվորական մասնագիտության հարցում էլ արդեն կողմնորոշվել է և գիտի նաև, թե որն է լինելու բանակում իր առաքելությունը։
Ընտրեցի մոտորաձգային զորավարժարանի կառավարման բաժինը, որովհետև ինձ ավելի շատ տեսա որպես մոտորաձիկ, որպես առաջնագծի պաշտպան։ Հիմա շարքում իսկ 4 տարուց արդեն զորքերում Վանեցյանի զինակիցն է լինելու 18-ամյա Մելանյան։ Ծնունդով Տավուշցի աղջիկան ռազմական համալսարան ու զինվորական կյանք է բերել ոչ միայն երկիր հայրենիին պաշտպանելու ձգտումը, այլ նաև մանկության երազանքը։ Ներ մանկուց սեր եմ ունեցել զինվորական համազգեստի նկատմամբ, հետո սիրել եմ զինվորական կարգ ու կանոնը և այսօր ես արդեն առաջին քայլը արեցի։ Ուրախությունից ու հույզերի առատությունից շփոթված աղջիկը վստահեցնում է, իր ճանապարհին հանդիպող դժվարությունները ժպիտով է հաղթահարելու ու ինչպես երթման ժամանակ ասաց, անելու է առավելագույնը, որ մեր բանակի համար դառնա ևս մեկ կենսունակ սարքերակ։ Գիտեմ դժվար է տղաների հետ ծառայելը, բայց ես գիտեմ, որ տղաներին հավասար աղջիկներն է կարող են անել այն ամեն ինչը, ինչ որ տղաները։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Բանեսա։ Լսում եմ։ Նախքան երթման հանդիսավոր արարողությունը ռազմական բուհին նոր կուրսանտները երիտասարդ մարտիկի մեկ ամսյա դասընթացին են մասնակցել։ Այդ ընթացքում ինչպես Մելանյան, այնպես էլ բոլորը ձեռք են բերել առաջնային անհրաժեշտության ռազմական գիտելիքներ ու որոշակի փորձ։ Արդեն սովորել ենք շարային պատրաստություն, ինչպես քայլել, ինչպես ողջունել սպաներին, կարողանում եմ արդեն ամեն ինչ ճիշտ անել, սովորել եմ արդեն այստեղի պայմաններին։ Շարահրապարակում երթվյալ կուրսանտների շարքում նաև մեկամյա սպայական դասընթացի ունկնդիրներն են։ Հայկասն էլ նրանցից մեկն է, գերազանցությամբ ավարտել է Եվրոպական համալսարանի իրավագիտության ֆակուլտետն ու ընդունվել ռազմական համալսարան, որպեսզի պարտադիր զինվորական ծառայության մեկնի սպայական կոչումով։ Ընդունվեցի այստեղ որպես հրաձիկ ռազմական ֆակուլտետ, ավարտելու եմ եւ ծառայությունը շարունակեմ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը։ Իմ սրբազան պատկը տամ բանակին, օրինակ ծառայեմ շատ զինվորների համար, դառնամ լավ հրամանատար եւ ավակ ընկեր։ Հայկազի համար օրը առավել հիշարժան է, քանի որ ի տարբերություն մյուսների նա ծառայության մեկնելու իր հերթափոխին ավելի երկար է սպասել ու հիմա արդեն հայկական բանակի համազգեստը գրելու պատիվն ունի։ Մեկ ամիս արդեն ծառայության մեջ եմ, այսօր տալով զինվորական երթումը զգացի, որ ել ավելի ամրապնդվեց հայրենասիրությունի մեջ։ Վստահ եմ, կսովորենք նոր գիտելիքներ եւ պիտանի սպակ դառնանք մեր զինված ուժերի համար։ Խորհրդանշական օրվա ավարտին տերպսակ քահանայի օրնությամբ տերունական աղոթքով ու ամենը բոլորի շուրթերին կուրսանտ զինվորները հերթով, կարգով ու զինվորական քայլքով գնում են դեպի անվտանգ պետություն ու հզոր բանակ կառուցելու իրենց ընտրած լուսավոր ճանապարհով։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այս կուրսանտները տարիներ անց սպայական ուսադիրներով ու բարեխիղճ ծառայությամբ կրծեր հրամանատարական օղակից կմեկնարկեն իրենց զինվորական կարիերան, կոչումների ու պաշտոնների աստիճանական աճով հասնելով նորանոր բարձունքներին։ Այդ ճանապարհն իր բովանդակությամբ անփոփոխ է բոլոր զինվորականների համար։ Նրանք ստանում են ռազմական կրթություն ըստ մասնագիտացումների եւ հմտությունների, անցնում զինված ուժերի տարբեր զորամասերով ու ստորաբաժանումներով, հաղթահարում զինվորական կյանքի բազմաթիվ դժվարություններ, հասնելով մինչև բարձրագույն օղակներ։ Մեր բանակի շարքերում բազմաթիվ են նաև այն սպաները, որոնց ծառայողական կենսագրությունը սկսվում է դեռ Արցախյան պատերազմից եւ հայկական բանակի կազմավորումից, շարունակվելով մինչև այսօր։ Պատիվ ունենք ներկայացնելու 5-րդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Անդրանիկ Փիլոյանին։ Գազ։ Մարշադեր դասեք։ Էս սումա։ Էս աշալը։ 1989 թվականի նոյեմբերին Արարատի շրջանի կամավորական ջոկատների միավորմամբ ստեղծվեց Մասիսի կամավորական ջոկատը։ Այս եզակի տեսագրություններում հենց Մասիսի ջոկատի տղաներն են, իսկ սա Անդրանիկ Փիլոյանն է։ Ջոկատի մարտական ուղին ծավալուն է։ Կամավորականները մասնակցել են ինչպես Հայաստանի սահմանամերձ գյուղերի, այնպես էլ Արցախի մի շարք շրջանների ազատագրական մարտերին։ Դեռևս երիտասարդ Անդրանիկ Փիլոյանի մարտական մկրտությունը եղավ հենց Մասիսի ջոկատի կազմում։ Անդոջան գործերը ոնց ախպեր ջան։ Լավա։ Սենտը ճապճի։ Բարի։ Դավես ճավը տանը։ Չես գալու տանը Մասիս։ Արա ինչ կա Մասիս այդ ճավը տանը։ Մասիսի արքաներ։ Առաջին անգամ մեր ջոկատով մասնակցել են Հադրութի Խանձաձոր այն ժամանակ աղաջակյան գյուղի ինքնապաշտպանությանը, որից հետո արդեն կազմավորվել է արծիվ 4 ջոկատը պաշտպանության նախարարության ժամանակ արդեն համակարգում եւ այդ ջոկատում շարունակել եմ ծառայությունը։ Շուտով արդեն 3 տասնամյակ կողք-կողքի քայլում են գեներալն ու ազգային բանակը։ Ասում է, հետաքրքիր ու անմոռանալի էր ծառայողական կարիերայի յուրաքանչյուր փուլ։ Միաժամանակ հիշողություններում նաև դառնություն ու կորստյան ցավ կա,
դաժանություն եւ ծանր ապրումներ։ Անդոյ վիճակ ո՞նց է։ Անդոն կողպեսա վիճակը։ Գալիս է Անդոն։ Ահա գալիս է։ 1994 թվականին մարտակերտում, երբ որ ընկերոջ կորուստ եմ ունեցել, իմ ենթակայ կորուստ եմ ունեցել եւ մի պահ նրան ստիպված արդեն դիրքը թողել եմ դուրս եմ եկել եւ ինքս ինձ կարծես թե չեմ կարողանում ներեմ, հետ եմ գնացել նորից դիրքս հետ վերցնելով եւ նաեւ այդ ընկերոջս դիակը կարողացել եմ դուրս բերեմ։ Հայկական բանակի կազմավորումից հետո Անդրանիկ Փիլոյանն անցավ ծառայության արդեն որպես սպա։ 1993-ին ջոկատի հիմքի վրա կազմավորվեց Մասիսի մոտոհրաձգային գումարտակը։ Առաջին զինվորական պաշտոնը առանձին գումարտակի հետախուզական դասակի հրամանատար, հետախուզության պետն էր, այնուհետև գումարտակի հրամանատարի տեղակալը։ Կարելի ասել 93 թվականից մինչև 94 թվականը մարտական գործողությունների ավարտը, հենց այդ պաշտոնում մասնակցել եմ մարտական գործողությունների, վիրավորվել եմ, այնուհետև նորից ապակինվելուց հետո շարք եմ վերադարձել։ Հետո գումարտակի հրամանատար, գնդի շտաբի պետ, բրիգադի հրամանատարի տեղակալ։ Մոսկվայի համազորային ակադեմիան գերազանց գնահատականներով ավարտելուց հետո նշանակվեց գնդի հրամանատար, այնուհետև բանակային զորամիավորման հրամանատարի տեղակալ, իսկ այսօր 5-րդ բանակային զորամիավորման հրամանատարն է։ Հարցնում եմ, տեսնում է որևէ տարբերություն սերունդների միջև։ Գեներալն անկեղծանում է, ասում է ցանկացած սերունդ տարբեր հարցերի շուրջ ունի իր մտածումները։ Փնտրում է լուծման իր ուղիները։ Ավակ եւ երիտասարդ սերնդի մեջ հակասությունները մշտապես եղել են, հիմա էլ կան։ Երբ որ մենք երիտասարդ ենք եղել, մեզ թվացել է, թե մեր ավակ սերունդը մեզ չի հասկանում կամ ինչ-որ միտեղ ճիշտ չին կալում այդ հարցի լուծումը եւ հակառակը։ Կարծում եմ մեր երիտասարդները մեզանից ավելի լավն են։ Հաստատ, ոչ թե կարծում եմ, հաստատ համոզված եմ, որ մեր երիտասարդ սերունդը մեզանից ավելի լավն է, երևի թե մեզանից ավելի հայրենասեր է։ Խստությունն ու պահանջկոտությունը գեներալ-մայոր Փիլոյանին բնորոշող բնավորության գծերից են։ Պարբերական ստուգումներ զորամասերում, զորամիավորման ընթացիկ խնդիրների պլանավորում, աշխատանք հրաձգարաններում, զորավարժությունների պլանավորման եւ կազմակերպման խնդիրներ, մարտական պատրաստության գծով անձնակազմի պատրաստության պարապմունքներ։ Բազմազբաղ առօրյա, որտեղ հրամանատարի ենթակա ստորաբաժանումների մարտունակության ու խնդրի հաջող կատարման համար մշտապես մտահոգ է Անդրանիկ Փիլոյանը։ Նախառաջինը պետք է ենթական հասկանա, որ իր վերադաս, իր նկատմամբ մշտապես արդար է, ազնիվ է, եւ իր պահանջներում եւ իր կատարած աշխատանքներում։ Այնինչ որ մենք այսօր պահանջում ենք ենթակայից, նույնը պետք է կատարենք մենք, եւ մեր խոսքն ու գործը իրարից չպետք է տարբերվի։ Պարոն նախագահ, գնդապետ Փիլոյանը ներկայացրել է հերթական զինվորական կոչում ստանալու կապակցությամբ։ Պարոն գեներալ, ես սրտե շնորհավորում եմ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Անդրանիկ Փիլոյանը գեներալ-մայորի կոչումը ստացավ բոլորովին վերջերս։ Ասում են, նշանակություն չունի, թե որտեղ է ծառայում զինվորականը, ինչ պաշտոն է զբաղեցնում կամ ինչ ուսադիրներ է կրում։ Ինքը բոլոր միջավայրերին ընտելացել է արագ եւ վստահ է։ Մարտական հերթապահությունը զորքի հետ շփման միջավայրն են լավագույն վայրերը կայանալու եւ որպես հայրենիքի նվիրյալ սպա ինքնադրսեւորվելու համար։ Կարծում եմ, մեծ աշխով ոչ մի բան չի փոխվի։ Չպետք է մարդ ուսադիրը չպետք է մարդուն գեղեցկացնել, մարդը պետք է եւ իր պաշտոնը եւ ուսադիրը գեղեցկացնի իր պահվածքով, իր աշխատանքով եւ ընդհանուր իր ապրելակերպով։ Կարծես թե ոչինչ չի փոխվի։ Խոստովանում է, նույն կերպ պատվով ու մեծ պատասխանատվությամբ է շարունակելու ծառայությունը զինված ուժերում։ Գեներալ-մայոր Անդրանիկ Փիլոյանն իր զինվորական կարիերայի օրինակով է հաստատում ու ենթականներին հորդորում։ Հայրենիքը մեկն է ու հայրենիքի պաշտպանությունը բոլորի պարտքն է։ Զավեն Մաթևոսյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուժ։ Այժմ տեղափոխվենք Առաջնագից հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան ուղղություն։ Հավատարիմ իրենց առաքելությանը հայ դիրքապահները շարունակում են պատվով ու պատասխանատվությամբ մարտական բարձր ոգով հսկել պետական սահմանը, հետևել հակառակորդի շարժին եւ անդրաժեշտության դեպքում պատժիչ հակահարված հասցնել թշնամուն։ Անկախ այն հանգամանքից սահմանին հարաբերական անդոր է, թե լարված իրավիճակ, մարտական հերթափոխի կանոնակարգը ոչ մի վարկյան չի փոփոխվում։ Զինծառայողները առավելագույն զգոնությամբ կատարում են իրենց խնդիրը քաջի գիտակցելով։ Սահմանային պատկերը անսպասելիորեն կարող է փոխվել ցանկացած պահի, քանի որ այդպիսին է մեզ բաժին հասած հարևանի վարքագիծը։ Նայրա Համբարձումյանն է պատմում։ Մինչև մարտական հենակետեր հասնելը դեռ ճանապարհ ունենք անցնելու։ Մեր նկարահանող խմբին կապիտան Թովմասյանն ու զորամասի գնդերեց Հրաչ Սարգսակյանն են ուղեկցում։ Մարտական հենակետեր տանող դժվարանցանելի ճանապարհի անհարմարությունները մեղմվում են լրագրողի, օպերատորի, վարորդի, զինվորականի ու հոգևորականի միջև հազար ու մի խոսք ու զրույցով։ Մեկս մյուսից շատ տարբեր, բայց ներհյուսված նույն գաղափարին։
Իսկ դիրքում հերթափոխ է, մինչ տղաները պատրաստվում են, հրաչ սարկավագի հետ եկեղեցու ու բանակի միջև համեմատականներ ենք փնտրում։ Երկուսի մեջ էլ կա անձնազոհության գաղափարը, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս իր կյանքը զոհաբերեց համայն մարդկության համար, իր կյանքը զոհաբերեց իր այն հետևորդների համար, որոնց միջոցով խոսքը պիտի փոխացվեր և դարերով հասցվեր մինչև մեր օրերը, այնպես էլ այն սպաներն ու զինվորները, որ մարտական դիրքերն են հերթապահում, իրենց առաքելության մեջ կա այդ ինքնազոհումի հանգամանքը։ Տիրոջ սերը օգնականությունը լինի հերթապահող բոլոր մեր զինվորներին։ Հոգևորականի հետ մեր զրույցն ընթատվում է, տղաները հերթափոխից առաջ օրհնություն ստանալու ցանկություն են հայտնում։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Օրհնության կարգը մատուցված է, հրահանգավորումը կատարված։ Տիգրանը տղաներին լիցքավորման վահանակի մոտ է ուղեկցում։ Դիրքի ավակի հսկողությամբ զենքերը մարտական վիճակի են բերվում ու անձնակազմը պատրաստ է հերթափոխի։ Շաբաթը 7-որ 24 ժամ կատարում է դիտարկում հակառակորդին հայտնաբերելու, ուշադրություն դարձնելու և հետախուզելու համար։ Այստեղից է սկսվում մեր ընտանիքը և ոչ մի անգամ թույլ չենք տա, որպեսզի հակառակորդը անցնի մեր յուրաքանչյուր սանտիմետր հողի մեջ։ Մինչ դիտորդը դիրքի ավակին կզեկուցի դիտարկված ժամանակահատվածում արձանագրվածի մասին, դիտակետից ասես մեկ այլ իրականություն է բացվում։ Խրամատներից ցած հայ-ադրբեջանական զորքերի միջև չեզոք գոտում բարձրաբերձ լեռների մեջ տեղավորված ծով կապույտն ասես հենց ինքը խաղաղությունն է, որ բնությունն ինքն է գծել, ճիշտ հակառակ պատերազմի։ Կատարի հերթափոխ։ Արամն ասում է, մենք պատերազմ չենք ուզել, դիրքի տղաներից ամենաավակն է, բազմանդամ ընտանիքի հայր, շուտով ավակ որդին էլ հայրենիքը պաշտպանելու կմեկնի։ Արամն այժմ ադրբեջանական տիրապետության տակ գտնվող երբեմնի հայաբնակ ազատ գյուղում է ծնվել, Խանլարի շրջանում։ 1988-ին 11 տարեկան էր, երբ ադրբեջանի հայաբնակ վայրերում օր-օրի մոլեգնող հայահլած դրամատրությունների ալիքը մի օր Հակոբյանների ընտանիքին էլ հասավ։ Այլ ընտրանք չկար, մանկահասակ երեխաներին օր առաջ տեղափոխել էր պետք։ Հակոբյանների հետ պատահածի մասին պատմությունն ինչ-որ կետում կիսատ է մնում։ Անսովոր Երուսեր է, գետնատնակից քիչ հեռու տղաները մատուռ են կառուցել, ազատ ժամերին կիսատ մնացածն են փորձում ավարտին հասցնել։ Դիրքում որոշեցինք դիրքի ազնակազմով կառուցենք եկեղեցի, որ ամեն անգամ խրամատ բարձանալուց մոմ վառենք եւ պահապան լինի բոլորիս։ Այստեղ հայրենիքի հյուսիսարևելյան դարպասներին երբեմն եղանակն էլ իր հերթին հակառակորդ է։ Այստեղ առաջին ձյունը տեղում է սովորականից շատ շուտ և առհասարակ ձմեռն այստեղ սովորականից երկար է ձգվում։ Տղաները սրանել են վարժվել։ Որոշել եմ ծառայել այն նպատակով, որ մեր փոքր հայրենիքը ունենք այն փոքր մասը, որ պահպանենք, թույլ չտանք այլ ավելի փոքրանա, ու փորձենք շարունակել ավելի մեծացնել, ավելի ընդլայնել։ Ամպը կամաց հպվում է սարերին, արևի լույսը հետսետ է խամրում է, մեզ հուշում են, որ շուտով գուցե եղանակը կտրուկ փոխվի։ Բարի ծառայություն ենք մաղթում տղաներին ու ճանապարհ ընկնում։ Նորից մեքենայի խցիկը լցվում է լրագրողի, օպերատորի, վարորդի, զինվորականի ու հոգևորականի միջև հազար ու մի խոսք ու զրույցով, հազար ու մի զրույց, հազարն էլ դիրք պահող տղաների պատերազմի ու խաղաղության մասին։ Նաեռ Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցուդարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։